Այսինքն ճիշտ եք անում, մենք ենք բողոքում, դուք եք բողոքում։ Երկրորդը, ասում եմ, երկրորդը, հպարտանալ, Խաչատրյան, կարող եք չխոսել։ Մի րոպե, մի րոպե կթողեք խոսամ։ Ամեն բան սկսվեց, երբ ընդդիմադիր պատգամավորները սկսեցին խոսել կոռուպցիայից։ Ամեն օր կոռուպցիոն հերթական սկանդալի մասին մամուլում հայտնված լուրերի հարցից բարկացավ Նիկոլ Փաշինյանն ու սկսվեց լեզվակռիվ։ Մի ստիպեք ինձ դիմեմ ՊՊՑ-ի ու իրոք, այո, մարդիկ կան, հանել եմ դուրս, հանել եմ դուրս, բայց չպետք է անեմ։ Դա իմ գործառույթի մեջ է մտնում, մինչև վերջ օգտվելու եմ։ Դադարեք։ Հայաստանի ղեկավարն ու Ազգային ժողովի նախագահը բարկացան, նյարդայնացան, հերթը հասավ սպառնալիքներին։ Ընդդիմությունն էլ իր հերթին էր բղավում ու մեղադրում։